Ողջույն ձեզ։ Շնորհավորում եմ բանակային խաղերի բացման կապակցությամբ Փառք ներնահատակվածներին եւ կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Օգոստոսի 21-ին Մոնտեմելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանում տեղի է ունեցել Հայաստանի Հանրապետության վարչապետի հովանու ներքո ուժային կառույցների միջև առաջին անգամ անցկացվող բանակային խաղերի բացման հանդիսավոր արարողությունը։ Միջոցառմանը ներկա էին զինված ուժերի գլխավոր շտաբի պետ պաշտպանության նախարարի առաջին տեղակալ գեներալ լեյտենանտ Էդվարդ Ասարյանը, կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանը, ուժային գերատեսչությունների ներկայացուցիչներն ու պաշտոնատար այլանձինք։ Հաջողություն եւ ազնիվ մրցապայքար մաղթելով մրցույթի մասնակիցներին նախարար Ժաննա Անդրեասյանը եւ գեներալ լեյտենանտ Էդվարդ Ասարյանը համոզմունք են հայտնել, որ այս խաղերն առավել կամրապնդեն ուժային կառույցների ներկայացուցիչների մարզական մրցակցության ոգին եւ գործընկերային փոխգործակցությունը, իսկ առաջին անգամ անցկացվող այս օրինակ բանակային մրցաշարը կդառնա ամենամյա եւ ավանդական։ Վարչապետի հովանու ներքո բանակային խաղերը սկիզբ դրվեցին այն ժամանակվանից, երբ Հայաստանի Հանրապետության վարչապետը պաշտպանության նախարարության անձնակազմի, ղեկավար կազմի հետ խորհրդակցության ժամանակ ներկայացրեց, որ պետք է մենք ներկնենք ուժային կառույցների եւ իրապահ մարմինների ներկայացուցիչների միջև համաբանակային խաղերը, եւ դա մեզ հաջողվեց այս տարի հիմա, տվեցինք մեկնարկը 2023 թվականին, եւ նաեւ դա կբերի շարունակական բնույթ։ Ելույթ ունեցողները նաև ընդգծել են, որ մրցույթի մասնակիցները լավագույններից են, քանի որ անցել են նախընտրական դժվարին ճանապարհ, ուստի պատիվ ունեն ներկայացնելու իրենց ուժային կառույցները, առավելագույնս ցուցադրելով կամային որակները, արհեստավարժությունն ու մարզական հմտությունները։ Բանակային խաղերի անցկացումը շատ կարևոր մի միջոցառում է, որը նպատակ ունի ամրապնդել մեր ուժային կառույցների մարտական ոգին, մարզական մրցակցային ոգին եւ ամրապնդել նաեւ հարաբերությունները, թիմային աշխատանքի հնարավորությունները, եւ կարծում եմ, որ սրա օգուտները միայն տարիների հետ բազմապատկվելու են։ Բանակային խաղերին մասնակցում են Հայաստանի Հանրապետության Պաշտպանության, Ներքին գործերի, Արդարադատության նախարարությունների, Ազգային անվտանգության ծառայության, Պետական եկամուտների եւ քնչական կոմիտեների, Դատախազության եւ Պետական պահպանության ծառայության հավաքական թիմերը, որոնք շուրջ 1 շաբաթ կպայքարեն մի քանի մրցաձևերում, իսկ հաղթող կճանաչվի ուժեղագույնը։ Բանակային խաղերի բացման արարողությունը եզրափակվել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի երգի և պարի համույթի ելույթով։